Զանգերի ղուղանջ հանուն հաղթանակի։ Այսուհետ այսպես ամեն օր ժամը 12:00-ին հայոց եկեղեցիներում 10 րոպե շարունակ զանգերը կղուղանջեն։ Հայոց հայրապետի Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ մինչև հաղթություն հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու բոլոր տաճարների զանգերը կղուղանջեն եւ կհնչի մաղթանք աղոթք ի զորակցություն հայոց բանակի։ Սուրբ Գայանե վանքում եկեղեցական շապիկով 12-ամյա Սերյոժա Սեֆերյանը սովորաբար զանգի ձայնը հնչեցնելով ավետում է առավոտյան ժամերգության կամ տոնական պատարագի մեկնարկը։ Հիմա ուրիշ աղոթք ունի։ Ամեն զանգի հետ Աստծուն խնդրում է, որ խաղաղություն եւ հաղթանակ պարգևի Հայաստան եւ Արցախ աշխարհներիս։ Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես եկնենք թող մերոց պարտապանած։ Սուրբ Գայանե վանքի վանահայր Տեր Մատթեոս Վարդապետ Պողոսյանը աղոթեց հայոց բանակի համար, զանգերի ղուղանջը աղոթքի է կանչում։ Նրա ցանկությունն է, որ հայոց եկեղեցու զանգերը լսելի դառնա նաև միջազգային կառույցներին։ Տերը զորավիգ ու պահապան լինի մեր ժողովրդին, մեր քաջարի զինվորներին, անսասան պահելու մեր երկրի սահմանները, անառիկ պահելու մեր հայրենիքը եւ մեր հաստատուն հավատքը եւ թող նաեւ այս զանգերի կոչնակները նաեւ միջազգային ամբողջ հանրությանը սթափեցնեն, որ մարդու իրավունքների, ազատությունների հիմնարար սկզբունքները պետք է վեր դասվեն ամեն ինչից եւ պիտի բացառվեն բոլոր տեսակի բռնությունները։ Սուրբ Գայանե եկած մարդիկ աղոթում են հաղթանակի ու խաղաղության համար։ Խաղաղությունն է ամենացանկալին պատերազմող Հայաստանի ու Արցախի ժողովրդի համար։ Խնդրում եմ Աստծուն, շատ ուզում եմ, որ այդ նույն զանգերը, ղուղանջեն ու բերեն այդ խաղաղությունը, որ այս կապույտ երկինքը եւ լույսը առավոտվա, բացվի բոլորի համար, բոլոր այն մեր տղաների, ովքեր հիմա առաջնագծում են